Հրապարակի ԵՄ գրում է. Մեր տեղեկություններով այսօր Արարատ քաղաքում կրակոցներ են հնչել։ Կրակել են մսի վաճառքով զբաղվող Սեյրան անունով անձի վրա։ Ոստիկանությունից դեպքի վերաբերյալ փոխանցեցին ժամը 12:45-ին Արարատի բաժնում հաղորդում է ստացվել Արարատ ԲԿ-ից, որ ձախ ոտքի հրազենային վնասվածքներով իրենց մոտ է տեղափոխվել 1976 թվականի ծնված Արարատ գյուղի բնակիչ։ Մեկնել է բաժնի օպերատիվ խումբը, հաղորդումը փոխանցվել է քնչական բաժին։